Գյումրի քաղաքի բյուջեն, Հայաստանի երկրորդ քաղաքի բյուջեն շատ փոքր է իր մասշտաբների համեմատ։ Երևանից, որպեսզի դուք հասկանաք, բնակչությունը 10 անգամ է փոքր, իսկ բյուջեն 25։ Այսինքն մենք տեսնում ենք 10 էլ չէ, հնարավոր է 8-9 անգամ է Երևանից փոքր Գյումրին, բայց բյուջեն 25 անգամ ավելի քիչ ֆինանսավորում է հատկացվում այս քաղաքին։ Դրա համար քաղաքում տեսնում ենք ենթակառուցվածքների խնդիր, դրա համար տեսնում ենք համեմատաբար նոր թաղամասում, չնայած շատ բարեկարգ վիճակ էլ ենք տեսնում, ուրախ էինք, որ սենց տեսարաններ էլ ունեցանք, բայց առաջի ստադիա կատարած աշխատանքները վերանորոգման կարիք կա։ Նաև ինչքան ես հասկացա, մեզ հարց տվեցին ասֆալտների հետ կապված, ասֆալտի բարեկարգման։ Դրանց հարցը լուծվելու է այսպես. Գյումրի քաղաքը իր բնակչության համեմատ ստանալու է բյուջեից հատկացում, որովհետև շատ անհամեմատ փոքր է Երևանի համեմատ բնակչությունների համեմատությամբ Գյումրի քաղաքի բյուջեն։ Ֆինանսավորումը ստացվելու է և պահանջվելու է քաղաքից, որպեսզի արագ լուծվի տեղային բարեկարգման հարցերը։ Շնորհակալ եմ։